Երևանի Նոր Նորք վարչական շրջանում իր դռները բացեց Ֆաստ բանկի 38-րդ մասնաճյուղը։ Նորաբաց սրահը ստեղծվել է ժամանակակից բանկային պահանջներին համապատասխան, նպատակ ունենալով ապահովել բարձրակարգ և հարմարավետ սպասարկում ինչպես ֆիզիկական, այնպես էլ իրավաբանական անձ հաճախորդների համար։ Մասնաճյուղի բացման շրջանակում Ֆաստ բանկի զարգացման տնօրեն Արմինե Տեր-Հովսեփյանը կարևորեց, որ Նոր Նորք մասնաճյուղը ոչ միայն նոր ֆինանսական կենտրոն է, այլև կրթական հարթակ։ Մասնաճյուղը ունիվերսալ է, հիմնական նպատակներից է նաև հասարակության ֆինանսական կրթումը։ Այստեղ մենք նպատակ ունենք հաճախորդներին ծանոթացնելու ժամանակակից բանկային ծառայությունների և պրոդուկտների հետ, ինչպես նաև ներկայացնելու digital banking-ի հնարավորությունները և առավելությունները։ Նորաբաց մասնաճյուղում հաճախորդներն ունեն հնարավորություն օգտվելու Ֆաստ բանկի ամբողջական ծառայությունների փաթեթից՝ հաշիվների վարումից մինչև վարկային և ավանդային ծրագրեր։ Մասնաճյուղը համալրված է նաև թվային լուծումներով, որոնք հնարավորություն են տալիս արագ և արդյունավետ կազմակերպել ֆինանսական գործառնությունները։ Ֆաստ բանկի 38-րդ մասնաճյուղի բացումը ևս մեկ անգամ ընդգծում է բանկի հետևողական ռազմավարությունը՝ լինել առավել մոտ հաճախորդներին, ընդլայնել մատչելիությունը և ապահովել բանկային ծառայությունների շարունակական զարգացում Հայաստանի տարբեր համայնքներում։